Կարևորելով երեխաների համար կատարվող խնայողությունները, High Business Bank-ն առաջարկում է ակցիայի շրջանակում ներդնել բանկի ժամկետային ավանդ նվազագույնը 30,000 ՀՀ դրամ կամ 100 ԱՄՆ դոլար։ Ավանդի տարեկան տոկոսադրույքը յուրաքանչյուր եռամսյակ ավելանալով հիմնական գումարին աճում է, և երկրորդ տարվա վերջում հասնում է մինչև 15.5% ՀՀ դրամի դեպքում և 9.2% ԱՄՆ դոլարի դեպքում։ Ակցիան գործում է սույն թվականի հուլիսի 1-ից մինչև սեպտեմբերի 30-ը։ High Business Bank, ապագայի հուսալի ճանապարհ։